Շնորհակալություն հարգելի գործընկերներ, հարգելի հայրենակիցներ։ Միանգամից ասեմ, որ նախագծին կողմ եմ ու գտնում եմ, որ խոսքի նկատմամբ պատասխանատվությունը ավելի ընդգծող ցանկացած օրենք ու նախագիծ պետք է միանշանակ ընդունել։ Ու այդտեղ այդ միջազգային փորձը, որ մենք մեջ բերում ենք, պետք չի շատ Ռոմի Պապիս կաթոլիկ լինել։ Մենք այսօր Սինգապուրը, որը մենք շատ հաճախ օրինակ ենք բերում, գետնին թքելու համար նախատեսված ստուգանքներից մինչև շենքերում հավ պահելը, վերացնելու համար նա ստուգանքներ են դրել, որ մարդիկ աստիճանաբար այդ ամեն ինչից վերացել են։ Իսկ մեզ մոտ հիմա այսօր տիրում է գաղջ մթնոլորտ այդ առումով, հատկապես սոցցանցերում վիրավորանք, զրպարտություն, վիրավորանքով համեմված զրպարտություն, սուտ, մանիպուլյացիա, վիրավորանք ծնող սուտ, վիրավորանք ծնող մանիպուլյացիաներ, ու այդ միջավայրում առողջ խոսքներ ա կորում, առողջ քննարկումներ ա կորում, ու այս խնդիրը պետք ա լուծել։ Ես չգիտեմ այս նախագիծ այդ խնդիրը ինչքանով ա լուծելու, բայց որ մի քայլ առաջա դա հաստատ, ու քանի որ առիթնա մի օրինակ բերեմ, որը որ կապված ա նաև ինչ-որ առումով հենց խոսքի ու մանիպուլյացիաների այս թեմայի հետ։ Ուրեմն հարցազրույց եմ տալիս, որտեղ խոսվում է պետական պարտքի մասին, 750 միլիոն դոլար եվրոպա արտատոմսերի մասին, և ասում են, որ դա անհրաժեշտ է, որպեսզի բյուջեի ծախսերը կարողանան կատարել։ Ու ասում եմ, եթե կա ուրիշ տարբերակ, երբ որ հարկերը նվազել են, երբ որ ծախսեր տաճել են, ասեք, պետական պարտքը միակ ձևն է։ Հետո կարդում եմ արձագանքները, սովորաբար վերջին 2-3 ամիսներին ընդհանրապես չեմ մետրում, բայց այս անգամ չգիտեմ ինչի տեսա։ Ուրեմն արձագանքների 80%-ը այսպիսին է. Պարգևավճարներ մի ստացեք, պետական բյուջեի ծախսերը կատարեք, այ պարգևավճար թալանողն էլ, այ բյուջեն թալանողն էլ, ու ամբողջը այս ոճի մեջ, ես 20 վայրկյան երկար խոսեմ, ու գիտեք, այստեղ այդ վիրավորանքը չի ավելի դատապարտելի, ավելի դատապարտելի պատճառին չեն այդ մարդիկ այդպես մտածում, որովհետև ազգային ժողովի պատգամավորները պարգևավճար չեն ստանում, բայց լրատվամիջոցները վերնագիր են դնում, ազգային ժողովում կրկին բաժանել են պարգևավճարներ, այսինքն սա դրում են, որ մարդիկ այդպես վճարեն, կամ հետ են գնում նայում են անցած տարվա մեկ անգամ ստացած պարգևավճարին, էլի թեման դնում են շրջանառության մեջ, կամ սուտ են տարածում, որ Հայաստան հիմնադրամից փող են փոխանցել և դա բաժանվել է պատգամավորներին, հիմա արդեն վերջի ստադիան է հասել, արդեն էլ ուրիշ խոսել բան չկա, ասում են ազգային ժողովում բունտ է հասունանում, որ պարգևավճար չեն ստանում, ու դրա պատճառով դժգոհություններ են առաջացել։ Ուզում եմ ասել, որ ամեն մեկս պետք է մեր խոսքի նկատմամբ լինենք պատասխանատու ու ուշադրություն դարձնենք, թե մեր ասածը հետո արձագանքելով ինչ հետևանքներ ունենալու, այդ նման պայմաններում աշխատելը ոչ մեզ է թույլատրելի, ոչ մեր ընդդիմադ խոսներին, ու ընդհանրապես սա բոլորին է վնաս, դրա համար առաջարկում եմ, եթե պետք է ես լեմ, ո վիրավորանքի ու զրպարտության քրեականացմանը։ Շնորհակալություն։